Դուք ամենայն դեպս այդ գործընթացների կիզակետում եք իբրև լրագրող։ Դուք չունեք այն տպավորությունը, որ ամբողջ Հայաստանում է փորձ արվում մասնատել երկիրը, կտրտել երկիրը, Գյումրի 1, Գյումրի 2, Գյումրի 3, իսկ Վաղարշապատը գերկարևոր է Հայաստանի Հանրապետության համար։ Նախ նրա այն պատճառով, որ շատ մոտ է Երևանին, կպած է Երևանին, եւ երկրորդը Հայաստանի հոգեւոր կենտրոնն է։ Այնպես որ այստեղ շատ բարդ թնջուկ է եւ այս ընտրությունները ուզեին, չուզեին քաղաքականացվելու էին։ Բացարձակապես այլ խնդիր է, որ այդտեղ, երբ մարդիկ խոսում են քաղաքականացված լինելուց, անում են հայտարարություններ, որոնց իմաստը իրենք էլ չեն հասկանում։ Օրինակ, ձեր հիշատակած արժեքների պաշտպանությունը եւ այլն է։ Շատ կուզեի իմանալ Սևակ Խաչատրյանի արժեքը որն է, հայրենիք ծախելը, հա։ Եթե դա է իր արժեքը, եկեք ձերբազատվենք հա այդ արժեքներից ու նման թեկնածուներից։